Ողջույն բոլորին, բարի գալուստ Աստծո երկյուղը դասընթացի 4-րդ դասին։ Որքան առաջ են գնում, այնքան այս դասընթացն ավելի ոգեշնչող է դառնում։ Այսպիսով եկեք սկսենք։ Տիրոջ երկյուղը կարելի է բաժանել երկու խոշոր կարգի։ Առաջինը նրա ներկայությունից դողալն է։ Դուք կտեսնեք խոսքեր այս մասին ամբողջ Աստվածաշնչում։ Երկրորդը նրա խոսքից դողալն է։ Ահա թե ինչի մասին մենք կխոսենք այս դասի ընթացքում։ Եսայի 66-րդ գլխում անչափ հետաքրքիր մի բան է գրված։ Իսրայելի ժողովուրդն այնպիսի վիճակում էր, որ ծառայում էր Աստծուն սեփական պայմաններով։ Այլ կերպ ասած, նրանց հնազանդությունն Աստծո խոսքին ընտրովի էր։ Նրանք անտեսում էին այն, ինչ էին ուզում հնազանդվել։ Աստված խոսեց մարգարեի միջոցով մի շարք խիստ պնդումներ անելով։ Առաջին խոսքում նա սկսեց հետևյալ կերպով. «Ես եմ Տերը, երկինքն իմ գահն է, երկիրն իմ ոտքերի պատվանդանն է. Ձեր կարծիքով ինչ կարող եք անել ինձ համար, ահա թե ինչ ըստ էության նա նկատի ունի. Ես գիտեմ, որ գրված է, դա ինչ տուն է, որ շինում եք ինձ համար, բայց նա նկատի ունի. Ես ամենակարող Աստվածն եմ, ձեր կարծիքով ինչ կարող եք անել ինձ համար»։ Այլ կերպ ասած, ժողովուրդը կարծում էր, թե կխաղաղեցներ Աստծուն միայն զոհեր մատուցելով, բայց նրանք մեղքի մեջ էին այլ բնագավառներում։ Նրանք ընտրովի հնազանդվում էին այն բաներին, ինչը հարմար էր իրենց, և անտեսում էին այն, ինչ էին ուզում հնազանդվել։ Աստված ասաց հետևյալը երկրորդ խոսքում. «Ես կօրհնեմ նրանց, ովքեր սրտով խոնար և կոտրված են, ովքեր դողում են իմ խոսքից»։ «Ես կօրհնեմ նրանց» արտահայտությունը շատ հետաքրքիր է։ Եբրայերենում այն նշանակում է նայել, հետևել, հաշվի առնել։ Այն ունի մեծ ուշադրությամբ և կենտրոնացած ինչ-որ բանին նայելու իմաստ։ Ըստ էության Աստված ասում է. «Սա այն մարդն է, որին ես հատուկ ուշադրություն եմ դարձնում»։ Նրանք կարծում էին, թե գրավում էին Աստծո ուշադրությունը իրենց զոհերով։ Նա ասաց. «Բայց ահա թե ում եմ ես ուշադրություն դարձնում. խոնարին և կոտրած հոգի ունեցողին և իմ խոսքից դողացողին»։ Ես ուզում եմ խոսել հենց այս մասին. Ինչ է նշանակում դողալ Աստծո խոսքից։ Պողոսն ասաց Ֆիլիպեցիների 2-րդ գլխի 12-րդ խոսքում. «Իմ սիրելիներ, ինչպես ամեն ժամանակ հնազանդվեցիք»։ Լսեք սա. «Ամեն ժամանակ հնազանդվեցիք, ոչ միայն իմ ներկայությունում, այլ հիմա էլ ավելի իմ բացակայությունում. Ահով և դողալով գործեք ձեր անձերի փրկությունը»։ Այսինքն, տիրոջ երկյուղն օգնում է, որ հնազանդվեք ոչ միայն նրա ներկայությամբ, այլև երբ չեք զգում նրա ներկայությունը։ Խնդիրն այն է, որ կարդալով այս խոսքը, մարդիկ միայն տեսնում են Պողոսի խոսքերը Ֆիլիպեի հավատացյալներին. «Դուք հնազանդվեցիք ինձ, երբ ես ձեզ հետ էի, բայց ուզում եմ, որ նույնքան հնազանդվեք ինձ, երբ ձեզ հետ չեմ»։ Սակայն սա պարզապես Ֆիլիպեցիներին ուղված Պողոսի ուղերձը չէ, սա Աստծո ուղերձն է հավատացյալներին։ Աստված օգտագործում է Պողոսի խոսքերն այդ եկեղեցուն իր խոսքը մեզ ուղղելու համար։ Աստված ըստ էության ասում է մեզ. «Դուք հնազանդվում եք, երբ զգում եք իմ ներկայությունը, իսկ դուք հնազանդվում եք, երբ չեք զգում այն»։ Երբ չեք զգում նրա ներկայությունը, դուք նրան հնազանդվելու կարողություն ունեք ահի և դողալու շնորհիվ։ Եկեք օրինակներ բերենք սա պարզորեն հասկանալու համար։ Աստծուն հնազանդվելը հեշտ է, երբ որևէ համաժողովի ենք և տիրոջ ներկայությունն ուժգին է։ Մարդիկ սիրով են խոսում մեզ հետ։ Աստծո խոսքին հնազանդվելը հեշտ է։ Աստծո խոսքին հնազանդվելը հեշտ է, երբ մեր աղոթքները պատասխանվում են և Աստված կատարում է մեր սրտի ցանկությունը։ Իսկ ինչ կասեք այնպիսի իրավիճակի մասին, երբ ձեր վստահելի ընկերը, որի հետ դուք աշխատում եք նույն ընկերությունում, ստում է ձեր մասին և ձեզ հեռացնում են աշխատանքից։ Դուք կկատարեք այն, ինչ պատվիրում է Աստծո խոսքը։ Դուք կներեք նրան։ Հենց սա է նշանակում Աստծո խոսքից դողալը. «Ես հնազանդվելու եմ Աստծուն անկախ այն բանից, համաժողովի մթնոլորտում եմ, թե նրա ներկայությունը հեռու է թվում»։ Այն մարդը, որը մշտապես հնազանդվում է Աստծուն, իր էության խորքում անսասան է մի շարք հիմքային ճշմարտություններում։ Այլ կերպ ասած, տիրոջ երկյուղի մեջ կան հիմքային ճշմարտություններ, որոնք դրդում են ձեզ հնազանդվել, նույնիսկ երբ չկա Աստծո ներկայությունը, և ձեր սպասումները չեն իրականանում։ Առաջինը, Աստված գիտի, թե ինչն է ճիշտ ինձ համար։ Երկրորդը, Աստված անարած սեր է, և ես նրա սիրո ուշադրության կենտրոնում եմ։ Երրորդը, Աստված երբեք չի պատվիրի ինձ այնպիսի բան, ինչը կործանարար է։ Ինչ էլ որ նա ասի, դա միշտ լավագույն տարբերակն է։ Եվ չորրորդը, ինչ էլ որ նա հանձնարարի ինձ, ես որոշում եմ հնազանդվել։ Ահա թե ինչ է նշանակում նրա խոսքից դողալը։ Շարունակենք խոսել այս մասին։ Որոնք են Աստծո խոսքից դողացող մարդու 5 հատկանիշները։ Առաջինը, նրանք հնազանդվում են Աստծուն անմիջապես։
Երկրորդը, նրանք հնազանդվում են Աստծուն, նույնիսկ եթե դա անիմաստ է թվում։ Երրորդը, նրանք հնազանդվում են Աստծուն, երբ որևէ անձնական շահ չեն տեսնում։ Չորրորդը, նրանք հնազանդվում են Աստծուն, նույնիսկ եթե դա ցավոտ է, եւ հինգերորդը, նրանք հնազանդվում են Աստծուն մինչև վերջ։ Ուզում եմ խոսել այս հատկանիշների մասին մինչև այս դասի ավարտը։ Առաջինը, Աստծո խոսքից դողացող մարդը հնազանդվում է Աստծուն անմիջապես։ Ղուկասի ավետարանի 9-րդ գլխի 59-րդ խոսքում գրված է, որ դիմելով մի մարդու Հիսուսը մի ուշագրավ պնդում արեց։ Նա ասաց. «Իմ ետևից եկ»։ Զարմանալի է։ Երկնքի եւ երկրի արարիչը դիմում է անձամ ձեզ եւ ասում. «Իմ ետևից եկ»։ Բայց այդ մարդը պատասխանում է. «Տեր, նախ թույլ տուր ինձ թաղել իմ հորը»։ Այդ մարդը չասաց, որ չէր հետևելու Հիսուսին։ Նա ասաց. «Իմ կյանքում կա մի շահավետ բան, ինչն ուզում եմ առաջնահերթ դարձնել»։ Այդ օրերին, եթե առաջնեկը թաղում էր իր հորը, նա ժառանգության կրկնակի չափ էր ստանում։ Եթե նա թողներ իր հորը թաղելու պարտականությունը, կրկնակի ժառանգությունը կանցներ երկրորդ որդուն, իսկ նա ոչինչ չէր ստանա։ Այսինքն առաջին հերթին նա մտածում էր փողի մասին, ոչ թե Հիսուսին անմիջապես հնազանդվելու։ Դրանից հետո Հիսուսը դիմեց մեկ ուրիշին ասելով. «Իմ ետևից եկ»։ Կրկին, ինչպիսի հրավեր։ Նա պատասխանեց. «Այո, Տեր, ես կհետևեմ քեզ, բայց նախ թույլ տուր ցտեսություն ասել իմ ընտանիքին»։ Այլ կերպ ասած, ես ունեմ հարաբերություններ, որոնք թանկ են ինձ համար, ընտանիքի անդամներ, որոնց ուզում եմ հրաժեշտ տալ, ուզում եմ տեսնել, թե արդյոք նրանք հավանություն են տալիս քեզ միանալուն։ Միգուցե նա ուզում էր ասել թույլ տուր նախ խոսել նրանց հետ, այլ կերպ ասած, նա նկատի ուներ. «Այո, ես կհետևեմ քեզ, բայց թույլ տուր առաջնահերթ դարձնել այն, ինչը կարևոր է ինձ համար»։ Երբ մենք հապաղում ենք կամ չենք հնազանդվում Աստծուն, որևէ մարդու կամ հենց մեր պատճառով, մենք պատվում ենք տվյալ մարդուն կամ պատճառը ավելի, քան Աստծուն։ Դա Սուրբ Երկյուղի բացակայություն է։ Կրկին, հետաքրքիր է, որ սրանով այս գլուխն ավարտվում է։ Մենք չենք նկատում հաջորդ պնդումը, քանի որ այն արդեն 10-րդ գլխի առաջին խոսքում է։ Իսկ այս վերջին մարդու խոսքերն 9-րդ գլխի վերջին խոսքում են։ Ահա թե ինչ է գրված 10-րդ գլխի առաջին խոսքում։ Սրանից հետո, ինչից հետո, երբ այս մարդիկ եւ մյուսները, որոնց ես չնշեցի, առաջնահերթ դարձրին այն, ինչը կարևոր էր իրենց համար, սրանից հետո Տերը կարքեց, շատերն են կանչված, քչերն են ընտրված կամ կարքված։ Ինչու են կանչվածները շատ, իսկ կարքվածները քիչ։ Քանի որ քչերն են այն աստիճան դողում նրա խոսքից, որ նա վստահի նրանց ընտրելու կամ կարքելու համար։ Սրանից հետո Տերն ուրիշ 70 հոգի էլ կարքեց, նրանց երկու-երկու իր երեսի առջև ուղարկեց։ Ըստ էության, այդ երկուսը բաց թողեցին Հիսուսից ուղարկված լինելու հնարավորությունը իրենց առաջնահերթությունների պատճառով։ Երբ այն ինչ մեղք չէ, ես կարևոր մի բան եմ ասելու, ուզում եմ, որ գրի առնեք սա, երբ այն ինչ մեղք չէ, ավելի առաջնահերթ է, քան տիրոջ խոսքը, դառնում է մեղք։ Կամի առակ Ղուկասի 14-րդ գլխում, երբ հարսանեկան խնջույքը պատրաստ էր եւ հրավիրվածներից մեկն ասաց. «Ես նոր եմ կին առել»։ Ամուսնանալը մեղք չէ, մյուսն ասաց. «Ես նոր եմ հողատարած գնել»։ Հողատարած գնելը մեղք չէ, բայց Հիսուսը մի պնդում արեց այդ առակի վերջում. «Այն կանչված մարդկանցից ոչ մեկը, քանի որ նրանք հապաղեցին, իմ ընթրիքը չի ճաշակի»։ Երբ այն ինչ մեղք չէ, ավելի առաջնահերթ է, քան տիրոջ խոսքը, դառնում է մեղք։ Երկրորդը, Աստծո խոսքից դողալը նշանակում է հնազանդվել Աստծուն, նույնիսկ եթե դա անիմաստ է թվում։ Աստված երբևէ խնդրել է ձեզ, նույնիսկ եթե դուք մեկ ամսից ավելի է, որ փրկված եք, Աստված երբևէ խնդրել է անել այնպիսի բան, ինչն անիմաստ է թվում։ Գրեթե համոզված են, որ բոլորը 11 այո, թույլ տվեք մի քանի օրինակ բերել։ Միթե անիմաստ չէր թվում հողի վրա թքելը, ցեխը կույր մարդու աչքերին քսելը եւ պատվիրելը, որ նա գնար եւ լվացվեր։ Բայց արդյունքում այդ կույրը տեսավ։ Միթե անիմաստ չէր թվում գինու կալասների մեջ ջուր լցնելը հարսանիքի ժամանակ, երբ մարդկանց գինի էր անհրաժեշտ, բայց արդյունքը լավագույն գինին էր։ Միթե անիմաստ չէր թվում հորդորել փորձառու նավաստիներին վարվել հակառակ իրենց փորձառությանը,
Այսինքն չլքել խորտակվող նավը, թեև նրանք փրկարար նավակներ ունեին, սակայն յուրաքանչյուրն այդ նավում փրկվեց։ Միթե անիմաստ չէր թվում թողնել համակարգային արտնությունը եւ անապատ գնալ, սակայն անելով դա Ֆիլիպոսը դեպի Քրիստոս առաջնորդեց Եթովպիայի երրորդ իշխանավորին։ Թույլ տվեք հարցնել հետեւյալը. Միթե անիմաստ չի թվում ներել այն մարդկանց, որոնք ցավ են պատճառել ձեզ, ձեր ընտանիքի անդամներին կամ մտերիմներին, միթե նրանք չպետք է վճարեն դրա համար, միթե անիմաստ չի թվում ձեզ ատողներին սիրելը, միթե անիմաստ չի թվում ձեզ այդ վատվարվողներին բարի անել, կամ ձեզ անարգողներին պատվելը, այդ ամենն անիմաստ է թվում։ Սակայն, եթե վախենում ենք Աստծոց, մենք հնազանդվում ենք, նույնիսկ եթե դա անիմաստ է թվում։ Գրված է, վստահիր տիրոջը քո ամբողջ սրտով, կարճած մի եղիր քո հասկացողությունից, փնտրիր նրա կամքը քո բոլոր գործերում և նա ցույց կտա, թե որ ճանապարհն ընտրես։ Այսպիսով, երբեմն Աստված պատվիրում է մեզ այն, ինչն անիմաստ է թվում, բայց Հիսուսն ասաց հետևյալը. Իմաստության ճշմարիտ լինելը երևում է իր արդյունքներից։ Այլ կերպ ասած, երբ հնազանդվում ենք Աստծուն, թեև դա անիմաստ է թվում, արդյունքները զարմանալի են։ Երբ ես ներեցի մի մարդու, որը խորապես վիրավորել էր ինձ, դա անիմաստ էր թվում, բայց թույլ տվեք ասել, դրա առավելությունները եւ օրհնությունները գրեթե անասելի էին։ Շատ լավ։ Երրորդը. Աստծո խոսքից դողալը նշանակում է հնազանդվել Աստծուն, նույնիսկ երբ անձնական շահ չեք տեսնում։ Արդեն 40 տարի ծառայության մեջ լինելով կամի բան որ տրտմեցնում է ինձ, ամերիկյան եկեղեցում, ես քարոզել եմ 60 երկրներում, ամերիկյան եկեղեցում, որպեսզի համոզեք մարդկանց հնազանդվել Աստծուն, դու գրեթե միշտ պետք է ցույց տաք դրա օգուտը, անձնական օգուտը։ Եթե աղոթեք, Աստված կանի այսինչ բանը, եթե զոհաբերեք, Աստված կանի այնինչ բանը։ Մտածեք հետևյալը, դուք տեսնում եք մարդկանց, որոնք ձգտում են նստել արջևի շարքերում, որպեսզի լսեն ուղերձ հնազանդության մասին։ Ոչ, մարդիկ այդպես չեն վարվում։ Միթե հանրաճանաչ գրքերը ըստ New York Times ամսագրի սովորեցնում է մեզ հնազանդվել Աստծուն, ոչ այնքան։ Դուք գրեթե պետք է ինչ-որ օգուտ ցույց տաք մարդկանց, որ նրանք զոհաբերեն։ Աստծուց երկյուղ ունեցող մարդը հնազանդվում է, որովհետև սիրում է հնազանդվել Աստծուն, քանի որ մեր թվարկած 4 հիմքային ճշմարտությունները նրա սրտում են։ Սաղմոս 19:11 խոսքում գրված է. «Կամ մեծ վարձատրություն»։ Մեծ վարձատրություն, ոչ թե պարզապես վարձատրություն, Աստծո խոսքին հնազանդվողների համար։ Աստված ասում է, եթե հնազանդվեք ինձ, կամ մեծ վարձատրություն։ Բայց գիտեք, Հիսուսը չէր շրջում ասելով մարդկանց, հետևիր ինձ, և եթե հետևես ինձ, ես այսինչ բաները կանեմ քեզ համար։ Նա միայն ասում էր, հետևիր ինձ։ Մարդիկ որոշում էին հնազանդվել և մեծապես օրհնվում էին։ Դուք հետևում եք իմ մտքին։ Կարծում եմ, ես Տեր Թագուհին գերազանց օրինակ է, նա Պարսկաստանի, աշխարհի ամենահզոր պետության թագուհին էր։ Այդ ժամանակ նրա ամուսինը ըստ էության ամբողջ աշխարհի թագավորն էր։ Թագավորը Համան անունով մի չար խորհրդական ուներ, որն ատում էր Եսթերի հոր եղբորորդի մուրդքեին։ Նա ցանկացավ պատժել ոչ միայն մուրդքեին, այլև ամբողջ հրեա ժողովրդին, և համոզեց թագավորին ոչնչացնել բոլոր հրեաներին մեկ օրում։ Նա չգիտեր, որ Եսթերը նույնպես հրեա էր։ Ոչ ոք չգիտեր այդ մասին, բացի նրա եղբորորդի մուրդքեից։ Մուրդքեն գնաց Եսթերի մոտ և ասաց. «Դու պետք է գնաս թագավորի մոտ»։ Նա ասաց. «Չես հասկանում, թեև ես թագավորի կինն եմ, եթե գնամ թագավորի գահի սրահը և նա չմեկնի իր գավազանը դեպի ինձ, ես կգլխատվեմ, թեև ես թագուհի եմ»։ Մուրդքեն ասաց. «Աստված թագավորության է հասցրել քեզ այսպիսի ժամանակի համար»։ Եվ գիտեք, թե ինչն է ասաց. «Գնա և ասա բոլորին, որ ծոմ պահեն, ես կգնամ թագավորի մոտ»։ Եվ եթե պետք է գլխատվեմ, թող գլխատվեմ։ Նա կորցնելու էր ամեն ինչ, մինչև իսկ իր կյանքը, և ոչինչ չէր շահելու։ Բայց նա հնազանդվեց Աստծուն, ինչու, քանի որ նա դողում էր տիրոջ խոսքից։ Հիշում եմ, երբ Երևանում էի Հայաստանում, ես քարոզում էի 3500 առաջնորդների արևելյան Եվրոպայից և մերձավոր արևելքից։ Դա հրաշալի, հրաշալի համաժողով էր։ Երբ համաժողովն ավարտվեց, Լիզան և ես որոշեցինք զբոսնել Երևանի կենտրոնական փողոցով, և երկու անչափ գեղեցիկ աղջիկ վազելով մոտեցան մեզ մի ռեստորանից։ Ջոն և Լիզա, մենք ներկա էինք համաժողովին, մենք շատ բան ստացանք այդտեղ, ողջույն, ինչպես եք։ Հիշում եմ, նրանք ասացին, որ Իրանից են։ Մենք մի փոքր զրուցեցինք և նրանցից մեկն ասաց. «Կրոնական ոստիկանությունն արդեն ստուգել է իմ հեռախոսը»։ Նրանք իմացել էին, որ նա մասնակցել էր քրիստոնեական համաժողովի և հետևում էին նրան։ Ես ասացի նրան ամենից անմիտ բանը, որ ասել էի իմ ծառայության 40 տարում. «Ինչու եք վերադառնում, ինչու՞ չեք փախչում այդտեղից»։ Նա նայեց ինձ անչափ բարի հայացքով, անչափ անկեղծ և վճռական հայացքով, և ասաց. «Ով պատմի պարսիկ ժողովրդին Հիսուսի մասին, եթե ես չվերադառնամ»։ Ես ուզում էի գետինը մտնել,
Հասկացավ, որ այդ աղջիկը հնազանդվում էր Աստծուն, թեև չէր տեսնում ոչ մի օգուտ։ Նա գիտեր, թե ինչ է գրված Սաղմոս 119:11-ում, կամ մեծ վարձատրություն Աստծո խոսքին հնազանդվողների համար։ Չորրորդը, հնազանդվեք Աստծուն, նույնիսկ եթե դա ցավոտ է։ Հիսուսը մեր օրինակն է, Ֆիլիպեցիների 2-րդ գլխում գրված է. Հիսուսն իրեն խոնարեցրեց և հնազանդ եղավ մինչև մահ։ Երբ նա պարտեզում էր, ասաց. «Հայր, եթե հնարավոր է, որ սա անցնի ինձնից, թող այդպես լինի, բայց ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը թող լինի»։ Թույլ տվեք ասել հետևյալը. Նրա քրտինքի հետ արյան խոշոր կաթիլներ էին թափվում, երբ նա աղոթում էր։ Ուզում եք իմանալ, թե ինչու, քանի որ նա պայքարում էր ինքնապահպանման և հորը հնազանդվելու միջև, բայց նա ընտրեց հնազանդությունը, և Հիսուսը պետք է լինի մեր օրինակը։ Պետրոսն ասում է հետևյալը 1 Պետրոսի 4-րդ գլխի առաջին խոսքում. «Քանի որ Քրիստոսը չարչարվեց մեզ համար մարմնով, զինվեք նույն մտքով, որովհետև նա, ով չարչարվել է մարմնով, դադարել է մեղքից»։ Այս պահին ես ուզում եմ մի կարևոր պնդում անել. Կեղծ կրոնը ձգտում է չարչարանքի իր փոքրատառով Աստծուն հաճեցնելու համար։ Ճշմարիտ քրիստոնեությունը ձգտում է հնազանդվել Աստծուն, և քանի որ մենք անկում ապրած աշխարում ենք, մենք կբախվենք չարչարանքի, մենք պետք է տանք հետևյալ հարցը. Ինչը զորություն տվեց Հիսուսին նույնիսկ մինչև մահ Աստծուն հնազանդվելու համար և մինչև արյան խոշոր կաթիլներ թափելը պայքարելու համար։ Պատասխանը Եբրայեցիների 5:7 խոսքում է. «Մինչ Հիսուսն այս երկրի վրա էր, նա մատուցում էր աղոթքներ և աղաչանքներ, բարձր աղաղակով և արցունքներով, և Աստված լսեց նրա աղոթքները, Աստծո հանդեպ ունեցած նրա խոր երկյուղացության շնորհիվ»։ Տիրոջ երկյուղն էր, որ դրդեց նրան հնազանդվել, նույնիսկ մեծ չարչարանքի բախվելիս։ Եվ կրկին, Պետրոսն ասում է, ինչպես որ Քրիստոսը չարչարվեց մեզ համար, զինվեք։ Թույլ տվեք ասել հետևյալը. Շատ հավատացյալներ զինված չեն չարչարվելու համար։ Պատկերացնում եք այնպիսի զորք, որը պատերազմի է գնում առանց զենքի, առանց հրացանների, փամփուշների, դանակների, տանկերի, ինքնաթիռների, նրանք կոչնչացվեն։ Ահա թե ինչ է տեղի ունենում, երբ քրիստոնյան զինված չէ չարչարվելու համար, սակայն քրիստոնյաների մեծ մասն անզեն է։ Երբ նրանք բախվում են չարչարանքի հնազանդության պատճառով, նրանք ցնցվում, շփոթվում և տարակուսում են, և ցնցման շփոթմունքի և տարակուսանքի պատճառով նրանք հակազդում են իրավիճակին ճիշտ վարվելու փոխարեն։ Որպես Աստծուց երկյուղ ունեցող հավատացյալներ, մենք պետք է որոշենք, որ ամենակարևոր բանը Աստծուն հնազանդվելն է։ Մեր հոգը չէ, թե ինչպիսի թշնամանք, պատուհաս կամ տառապանք կլինի, մենք հնազանդվելու ենք Աստծուն, քանի որ խորապես ճանաչում ենք նրան մեր Սուրբ երկյուղի շնորհիվ, և սիրում ենք նրան մեր Սուրբ երկյուղի շնորհիվ»։ Հուսով եմ, դուք ինչ-որ բան ստանում եք։ Ես ուրախություն եմ զգում իմ իսկ ուղերձից, 5-րդը, և սա վերջինն է. «Նա, ով դողում է Աստծո խոսքից, հնազանդվում է Աստծուն մինչև վերջ»։ Աստված ասաց Սավուխ թագավորին. «Ժամանակն է. ամաղեկացիների դատաստանի բաժակը լցվել է, սպանիր յուրաքանչյուր տղամարդու, կնոջ, երեխայի, ոչխարի, ավանակի և եզան. Կործանիր այդ ժողովրդին և նրանց ամբողջ ունեցվածքը»։ Սավուղը գնաց և ենթադրենք ամաղեկում 100,000 մարդ կար։ Նա սպանեց 99,999-ին, բայց խնայեց մեկին, թագավորին։ Ինչու? «Քանի որ օտարազգի թագավորը ձեր պալատում, որի ազգը դուք պարտության եք մատնել, ձեր կենդանի հաղթանշանն է, ձեր պալատ եկող բոլոր մարդիկ կտեսնեն ձեր կենդանի հաղթանշանը»։ Սավուղն առաջնորդվեց իր շահերով, երբ կատարեց Աստծո պատվերի 99.9%-ը։ Երբ Սամուելը եկավ, ասաց Սավուղին. Աստված ասում է, «Դու ապստամբեցիր իմ դեմ»։ Այնպես որ գրեթե լիարժեք հնազանդությունը հնազանդություն չէ։ Հնազանդությունն այն է, երբ հնազանդվում ենք մինչև վերջ։ Թույլ տվեք ասել հետևյալը. «Գուցե ինչ-որ մեկն ասի, ինչու՞ չեք նայում այն ամենին, ինչ ես արել եմ. Ես կատարել եմ ձեր խնդրածի 90%-ը»։ Ոչ, դա 100%-անոց հնազանդություն չէ։ Աստծուց երկյուղ ունենալը նշանակում է, որ ես հնազանդվելու եմ մինչև վերջ։ Մենք հնազանդվելու ենք մինչև վերջ, ահա թե ինչու Հիսուսն ասաց, «Երբ որ բոլոր ձեզ հրամայված բաներն անեք, ասեք, թե մենք անպիտան ծառաներ ենք, որովհետև այն ենք արել, ինչ որ պարտական էինք անելու»։ Սա Ղուկասի 17:10 խոսքն է։ Այսպիսով, Աստծո երկյուղն ունենալու 5 ապացույցները հետևյալն են. նման մարդը հնազանդվում է Աստծուն անմիջապես, նույնիսկ երբ դա անիմաստ է թվում, նա հնազանդվում է, երբ շահ չի տեսնում, նա հնազանդվում է, երբ դա ցավոտ է, և նա հնազանդվում է մինչև վերջ։ Երբ Աստծո երկյուղը վառվում է ձեր սրտում, դուք կհնազանդվեք ոչ միայն նրա ներկայությամբ, այլև ավելին՝ նրա բացակայությամբ։ Հուսով եմ, ինչ որ բան ստացաք, կտեսնվենք հաջորդ դասին։
Ներկայացնում ենք Messenger X-ը, նյութերի ներբեռնման եւ հոսքային հեռարձակման լիովին նոր հարթակ։ Այն աշակերտական նյութերի ամբողջական թվային դարան է Ջոն եւ Լիզա Բիվերներից։ Պարունակում է վիդեո ուսուցումներ, աուդիո գրքեր, էլեկտրոնային գրքեր, կարճամետրաժ ֆիլմեր, աստվածաշնչեր եւ ավելին։ Այս նոր հարթակը կարելի է օգտագործել ձեր բոլոր սարքերով։ Այն լիովին անվճար է ավելի քան 125 լեզուներով։ Աշակերտություն յուրաքանչյուրի համար ամենուր։ Ներբեռնեք հավելվածը կամ այցելեք messengerx.com։